Шарли Кристаллайн Амов Джуж Патмаканах Пюриц. Բարև ձեզ, դուք այլու առաջ եք ձեզ, հետ է Անժելա Թովմասյանը, մենք սկսում ենք նոր եթերաշրջան, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Ես մինչ հաղորդումը սկսելը կուզենայի շնորհավորել Արցախի նախագահ, երեք Արցախի երրորդ նախագահ Բակո Սահակյանի ծննդյան օրն էր, ինչի արդիվ շնորհավորում եմ այսօր Արցախի առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ծննդյան օրն է, եւս շնորհավորում եմ Ռոբերտ Քոչարյանի վաստակը շատ մեծ է, անուրանալի է նրա առած մեծ աշխատանք եւ պատերազմի դաշտում, տնտեսության զարգացման գործում եւ մի շարք այլ տեղերում եւ նաեւ անուրանալի է Բակո Սահակյանի մեծ վաստակը, որ այսօր մենք ունենք ապահով գեղեցիկ Արցախ, այդտեղ նաեւ շատ մեծ ներակատարում ունի Բակո Սահակյանը, այնպես որ շնորհավորում ենք մեր երկու նախագահներին։ Հիմա ներկայացնեմ իմ հյուրին, այսօր իմ հյուրն է նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Ես հարցազրույցը պետք է շարունակեմ դիմակով, իսկ դուք ազատ եք։ Եթե ինչ-որ խոսք ունեք, խնդրեմ, ուղղվել առաջից շարունակել ձեզ, կապված Արցախի նախագահի եւ Հանրապետության երկրորդ նախագահի ծննդյան տարեդարձի հետ միանգնել շնորհավորանքներին։ Ես կարծում եմ, դուք ճիշտ եք միանգամայն, որ այդ անձինք իրենց աշխատանքով, իրենց նվիրումով վաստակել են և հարգանք, և մեծ վստահություն։ Ես երկուսին շնորհավորել եմ հեռախոսով, մաղթել հաջողություն, և կարծում եմ, սխալված չենք լինի, եթե արձանագրենք, որ ընդհանրապես որևէ մեկին, այն էլ այդ տարիքի մարդկանց, շատ էական է մի քանի հանգամանք, օրինակ, գործով է մարդը ճանաչելի դառնում, այո, գործով է մարդը անոն և հեղինակություն վաստակում, և նրանք, ովքեր ունեն գործ, հեղինակություն, ընտանիք և հայրենիք, նվիրյալն են այս հասկացությունների, նրանք այլևս պետք է համարել իրենց պարտականությունները կատարող անձինք։ Այսպես ասենք, պարոն Հարությունյան, մենք շատ վառ ժամանակաշրջան ենք ապրում, բայց ես վստահություն ունեմ, որ ամեն ինչ ժամանակը իր տեղը կդնի, եթե այսպես հիմա պխտորվել է, ինչ-որ հոսանքներ են եկել մտել Հայաստան, կգան, կփորձեն ոտնատակ տալ մեր հերոսներին, մեր նախագահներին, մեր առաջնորդներին, բայց մեկ է ճշմարտությունը կհաղթի և ամեն ինչ ճիշտ իր տեղը կընկնի։ Ես համամիտ եմ, բախտ է շուտ այս ջուրը զուլալվելու է։ Այո։ Զախորդ օրեր են, կուգան ու կերթան, շատ լավ։ Երկու նախագահները մեծ հարցազրույց ունեցան, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, կետ առ կետ բացատրեց, թե ինչ է տեղի ունեցել ապրիլյան պատերազմի ժամանակ, ի դեպ այն բոլոր խոսակցությունները, որ ապրիլյան պատերազմի սա եղել, կարծեմ հանձնաժողովի նախագահն էլ, որ ստեղծվել էր Անդրանիկ Քոչարյանը նմանատիպ ինչ-որ բան պատասխան տվեց, հետո ավելի բաց տեսքով դրա մասին խոսեց Սերժ Սարգսյանը, հետո էլի ծավալում հարցազրույց ունեցավ Ռոբերտ Քոչարյանը, երկրորդ նախագահը, ավելի շատ էլ քաղաքական ինչ-որ կետերի, տնտեսական բնույթի, մի շարք հարցերի անդրադարձավ, ձեր տպավորությունը այս հարցազրույցից և ինչ եք կարծում, այսօրվա իշխանությունները ինչ ունեին այդտեղից վերցնելու։ Նախ ես պետք է ասեմ, որ թե նախագահ Քոչարյանի և թե նախագահ Սարգսյանի հարցազրույցները կարծում եմ սպասված էին բառեզբուն իմաստով։ Փորձեմ ներկայացնել իմ ընկալումներն ու տպավորությունները։ Առաջինը, կարծում եմ, Քոչարյանը իր հարցազրույցով, բացի այն, որ շատ հստակ, շատ կոնկրետ բանաձևումներ ներկայացրեց հանրային կյանքում ձևորված խնդիրներին, իսկ երկրորդ հարցազրույցում, նաև տնտեսության առջև կանգնած հարցերում, իդեք ամենաառաջինը, որ աչք էր զարնում, մենք լսում ենք ոչ թե հանիրավի հետապնդվող Ռոբերտ Քոչարյանի, համաձայնեք, որ ինքը շատ լավ գիտակցում է, որ իրան դեպ կա անձնական հետապնդվրեշ խնդրության, ինքը շատ լավ գիտակցում է դա, բայց նա խոսում էր երկրի մասին, խոսում էր երկրի ապագայով մտահոգ պետական գործիչը, համաձայնեք,
այնքան հանգիստ եւ այնքան առարկայական, որ ունիս հակառակ ճամբարից որևէ լուրջ մեկնաբանություն կամ հակադարձություն չկավ. Ես կարծում եմ, սա քաղաքական պոլեմիկայի, քաղաքական խոսքի մի նոր նշաձող էր, որին կարծում եմ շատերակ պետք է փորձեն հասնել կամ միշտ կարաշնորթվեն կամ հաշվի կառնեն այդ հանգամանքը։ Ես ուզում եմ առանձնատուկ ընդգծել նաև Սերժ Սարգսյանի ուրեմն հարցազրույցը։ Նախ գնահատականներս որպես պետական գործ չի խոսք, պարամթերքը, որ օգտագործվում էր, բանաձևումները, որ օգտագործվում էր, խոսքը գնում էր իրական, մենք լսում ենք մեծ կենսափորձ ունեցող եւ առ այս պահին իրեն պատասխանատու զգացող, չէ՞, հանրային հետագա զարգացումներ համար պետական գործ չի։ Ըստ էության, երբ որ մենք եթե անդրադառնանք, փորձենք վերլուծել Սերժ Սարգսյանի հարցազրույցը կապված ապրիլյան պատերազմի հետ, ապա 2-3 հանգամանք կփորձեի կուզենայի ներկայացնել։ Առաջինը, կարծում եմ, նախագահ Սարգսյանը շատ լավ գիտակցում էր Տաուշյան իրադարձություններից հետո փորձ կարվի զուգահեռներ, համատություններ, անտեղի դեպ համատություններ ապրիլյան պատերազմի եւ Տաուշյան իրադարձությունների, ռազմական իրադարձությունների հետ, եւ կարծում եմ, կանխատեսելով դա, նա գտավ նպատակահարմար հանրությանը հստակ ներկայացնել, թե ինչ էր տեղ ունեցել 16 թվականի ապրիլին։ Սա մեկ, այսինքն ես գտնում եմ, դա ճիշտ էր։ Ընդ որում ներկայացվեց հանգամանորեն, փորձը չարվեց նույնիսկ համատություններ անցկացնել, բայց ըստ էության։ Երկրորդ կարևոր հանգամանքը, կարծում եմ, որ հանրության համար շատ էական պետք էլներ, ոչ թե դա պատերազմ էր, թե պատերազմ չէր, այլ ամենաէականը։ Տեսեք, ակնհայտ է, որ զինադադարի խնդրանքով դիմել Ադրբեջանը, Ադրբեջանի գլխավոր շտաբի հրամանատարը, դիմել Ռուսաստանին, Մոսկվային, առաջարկով միջնորդել հրադադար կանգնի։ Սա փաստ է։ Համաձայնեք, որ հաղթողը հրադադարի դիմում չի, հրադադարի առաջարկով հանդես չի գալիս։ Թողնենք սա մի կողմ, բայց կար շատ կարևոր մի հանգամանք, որը պարզաբանեց նախագահ Սարգսյանը։ Մոսկվայում գլխավոր շտաբի հրամանատարների ղեկավար մասնակցությամբ քննարկման ժամանակ որևէ փաստաթուղթ չի ստորագրվել։ Սա շատ էական էր, որտեվ ըստ էության ադրբեջանցիները հավանաբար փորձել են ունենալ մի հրադադարի նոր փաստաթուղթ այն ակնկալիքով, որ մայիսի 12-ի, 94 թվականի մայիսի 12-ի հրադադարի փաստաթուղթը այլևս իր պատմական եւ քաղաքական աշխարհակական կարևորությունը կչեզոքացվեր դրանով։ Բայց դա չի արվել։ Սա շատ լուրջ հարց է։ Ապրիլյան պատերազմի արդյունքներով պայմաններ թելադրեց հայկական կողմը։ Եվ ձերբերումները Սանկտպետերբուրգի եւ Վեննայի։ Հասկանում եք, մենք ամասին շատ խոսել ենք։ Գիտեմ, բայց ես ունեմ ընդհանուր արձանագիր, որ նախագահ Սարգսյանը ըստ էության արձանագրեց, որ ռազմիդաշտում ձերբերածը կարողացել է նաեւ դիվանագիտական հարցության մեջ կապիտալիզացիա ենթարկել։ Եվ վերջին միտքը ասեմ, տեսեք, բանն այն է, որ Ալիևի համար Սանկտպետերբուրգն ու Վեննան դա զսպաշապիկ էր, ագրեսիվի խարանը վրան զսպաշապիկ։ Ինչը կասեցի։ Եվ ցավոք սրտի այսօր մենք պետք է արձանագրենք, որ մեր ջանքեր պետք է գործադրվեն հաշվի առնելով Տավուշյան երիտասարդների արձագանքում վարչապետի խոսքը, որ հարկավոր է լայնել մոնիտորինգի կարողությունները եւ նաեւ մեխանիզմներ ներդնել, ուրեմն հետաքննության համար ռազմական այդ խախտումների, դարադատարի խախտման դեպքերի մեծ ջանքեր կգործադրվի։ Նույնիսկ հասկացում եմ, կփորձեն շարունակել, թե չէ, կգործադրվի վերադառնալ Վեննայի եւ Սանկտպետերբուրգի օրակարգին։ Ցավում եմ, բայց դա փոքր է։ Տեսեք, մեզ մոտ ցավոք սրտի չկա այդ մշակույթը, բայց ժամանակին դա շատ ճիշտ ճգրիտ փորձել է կիրառել եւ ունենալ Վազգեն Սարգսյանը։ Ես իշխանով, որ գիտեմ, ասում էին ժամանակ առ ժամանակ բավականին հաճախ հանդիպում էր Մատվեյիչին հետ եւ քննարկում էր երկրի սոցիալ-տնտեսական վիճակը, քաղաքականությունը, խորհրդակցում էր եւ այլն եւ այլն։ Ինձ Տիկին Վարդուհին է ասել, որ հետո որ արդեն Վազգեն Մանուկյանը դուրս էր եկել, ժամանակ առ ժամանակ զանգահարում էր, հանդիպում էր Վազգեն Մանուկյանի հետ, նախկին վարչապետի հետ եւ ինչ-ինչ հարցեր էր քննարկում։ Այդպես նաեւ հանդիպում էր Կարեն Դեմիրճյանի հետ եւ փորձում էր քննարկել եւ հասկանալ։ Ցավոք սրտի այդ մշակույթը մեզ մոտ
արդեն մի տեսակ բան շատ ռոմանտիկ բանից կլինի, եթե մտածենք Նիկոլ Փաշինյանը կարող է գնալ եւ խորհրդակցել, օրինակ այսպես ռազմական բան մի շարք հարցերով Սերժ Սարգսյանի հետ, կամ կարող է գնալ տնտեսական կամ չիմ քաղաքական ինչ որ հարցերով, արտաքին քաղաքականության հարցերով գնալ եւ խորհրդակցել Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ինչ խորհուրդ կտաք դուք եւ մի նկատ առում իմ տպավորությամբ այնուամենայնիվ ինքը լսում է, որովհետեւ դրանից հետո պարգևատրումներ Սերժ Սարգսյանի հարցազրույցից հետո բանեցի բաներ եղան, այսինքն ես էլ կամ եւ ես հիմա 10 քայլ կարող եմ առաջ անել, շատ մեծ պարգևատրումներ, շքանշաններ եւ այլն տալ զինվորականներին եւ մի մասը հեգնեց, մի մասն էլ ողջ չունեց, ասեցին, տեսեք, հենց Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց տվեց, ինքը վեր կացավ եւ գնաց գյուղեր, գնաց գոմ, չէ՞ թե որտեւ ասում է, պետք է լսել գյուղացում, պետք է լսել փորձառու մարդկանց, պետք է լսել պրոֆեսիոնալներին եւ դու հենց դրա համար ես կոչված ու մի շարք ուրիշ բան առաջարկել։ Դուք ունեք այդպիսի տպավորություն եւ այդ մշակույթը ընդհանրապես հնարավոր է նորից վերականգնել։ Ես ձեր եթերներից մեկում ձեզ այդ զրույցի ժամանակ մի բան եմ փաստել, ցավով եմ փաստել եւ հիմա նորից պետք է դա վերահաստատեմ։ Վարչապետ Փաշինյանը լսել չի սիրում, հասկանում եք, նա ինձ թվում է, թե նրան ինքը կարծում է, որ չի սիրում, թե չի կարողանում, դա տարբեր բաներ են, միգուցե եւ չի սիրում եւ չի կարողանում եւ չի ցանկանում, տեսեք, ինձ մոտ այնպիսի տպավորությունը, որ իրեն թվում է, թե ի պաշտոն է վարչապետը պետք է ամեն ինչ իմանա, իրեն թվում է, թե եթե հանգարցակի մի պասի կներեք, լավ չեմ պատկերացնում կամ չգիտեմ, մեկ անգամ նորից բացատրեք, կասեն, յա, այսի վարչապետը, ուրեմն աս կատաստրոֆիկ սխալվում է։ Ռոբերտ Քոչարյանը լավ բան ասաց, ես պիտի առավոտը դու զարթնես եւ ասես, ես իշքան բան չգիտեմ։ Հասկանում եք, ամբողջ հարցը, եթե դու վարչապետ ես կամ նախագահ ես, կայանում է նրանում, որ մեծ ղեկավարի համար մեկ առաքինությունը լսելու ունակությունն է։ Եթե դուք կարող եք համաձայնվել, դուք նույնիսկ կարող եք չընդունել որևէսե մեկի կարծիքը, բայց չլսել, չփորձել այդուհանդերձ ականջալուր լիցինգուցի ասացի մեջ 100 բառի մեջ 3-ը շատ օգտակար են, այսա ուղղակի այսօրվա քաղաքական ղեկավարությունը ուղղակի բացակայում է, ես դες պարզ ասեմ, ոչ թե չի բավար, այլ բացակայում է։ Գիտեք, ուժեղ մարդը երբեք չի վախենա, ասի ես չգիտեմ։ Ես հիշում եմ, որ Վազգեն Սարգսյանը մի առիթով ասաց, ես վախենում եմ նրանցից, որոնք ասում են ես գիտեմ։ Եվ ինքը ճիշտ էր ասում։ Ո՞նց կարող եք դուք ամեն ինչ իմանալ։ Շատ հետաքրքիր բան ասեցիք ասցիկ լսելու մասին, պարոն Հարությունյան, երբ որ գյուղացիների հետ շփվում է Նիկոլ Փաշինյանը, ես էլ ձեր ուշադրություն եմ հրավիրում դրա վրա, նկատում եմ գյուղացին խոսում է իր պրոբլեմի մասին, սա նա այս պրոբլեմը ունենք, սա ինչ է, լսում է ինչ որ մի ժամ, զգում ես, որ 3 րոպեից հետո չի կարողանում ինքը լսել, կամ չի ընկալում, կամ չի կարողանում լսել։ Իմ ընկալումներն ասեմ, ինքը չի գնում լսելու։ Ба գնում է ինչի՞ համար։ Ինքը գնում է, որ ասի ես եկել եմ ձեզնով։ Եկա ձեր գոմը տա, եկա ձեզ, հա, տեսա, բայց հա, հետո ինքը չի գնում լսելու։ Հասկանում եք, հիշեցի Աբրահամ Լինկոլնի մի ասույթը, ասում է ժողովրդի մի հատվածին կարելի է տևական ժամանակ հիմարացնել։ Բայց կարելի ամբողջ ժողովրդին ինչ որ մի ժամանակ հիմարացնել, բայց ամբողջ ժողովրդին անընդհատ հիմարացնել հնարավոր չէ։ Հետաբար ես կարծում եմ, որ նախավարչապետը նախ սա պետք է գիտակցի, որ քաղաքացիները կարող չեն արտահայտվում, բայց նրանք շատ լավ հասկանում են ինչի մասին է խոսքը գնում եւ ինչի հետ իրենք գործ ունեն։ Իմ մոտ այն տպավորությունն է, որ նա գնում է ավելի շատ ցույց տալու, որ ես եկա։ Ավելի վատ, եթե պոպուլիզմն է եւ իմիտացիա է, շատ ավելի, հա, իմիտացիա է, շատ ավելի վատ, եթե դրա համար սպասելիքները գնալով, տեսեք, հիմա գյուղական շրջանակներում գնալով ընդբոստացումը, ընդվզումը աչք է զարնում։ Մարդիկ հասկանում են, որ այլևս այս իրավիճակում վարկերի տակ չկրած, չէ, այս պայմաններում շատ դժվար է գոյատևել։ Շատ տխուր պատկեր ունենք մենք խոսքը տնտեսական վիճակի մասին, բայց դուք հիշում եք, չէ՞, պարոն Հարությունյան, որ երբ որ կորոնավիրուսի այս թեման առաջ եկավ, ինքն ասեց, այո, մենք ունենք հնարավորություն այս ամեն ինչից շահելու եւ այլն, բայց ըստ պաշտոնական վիճակագրության տխուր պատկեր, այս տարվա հուլիսի տնտեսական ակտիվության ցուցանիշները զիջում են նախորդ տարվա հուլիսից 10.2%-ով։
2020 հունվար Եվան 7%-ով այստեղ համեմատական անկում է գրանցվել 5-7%։ Այսպես կարող եմ թվերը ներկայացնել, որ կրճատումները ինչքան ծառայությունների ոլորտում, առևտրաշրջանառության ոլորտում, մարտահրավերական ոլորտում արտահանում ոլորտում Բայց ես ուզում եմ բոլոր ուշադրությունը ձեր կամ մեր զրույցում արձանագրենք հետևյալը, որտեղ հաճախ այս մասին խոսվում է։ Վարչապետը նույնիսկ այդ BBC հարցադրման ժամանակ, հիշում եք այդ հարցադրության ժամանակ, ասաց, բա մենք անցյալ տարի ունեցել ենք Եվրոպայի ամենաբարձր տնտեսական ցուցանիշը 7.4%-ական, 3.18%-ական։ Բայց ես ուզում եմ բոլոր ուշադրությունը հավիրել, որ այդ ցուցանիշը նույն ինքը վարչապետը գրանցել որպես իներցիոն ցուցանիշ։ Այսինքն նույնիսկ վարչապետը շատ լավ գիտակցում էր, որ այդ 7.3%-ը ոչ թե իր կառավարության ջանքերի արդյունավետության արդյունք էր, այլ նախկինում, նախկին կառավարությունների կողմից կատարած քայլերի ուղղակի իներցիոն արդյունք է։ Այլապես մենք 7.4% կամ 7.3% տնտեսական աճ ունենալու պարագայում 20 թվականին չենք պլանավորել 4.18%։ Ուրեմն սա եկեք արձանագրենք։ Այսինքն մենք պետք է արձանագրենք ցավոք սրտի, ես նորից եմ ցավոք սրտի, այսպես կոչված Թավշյա հեղափոխությունից հետո տնտեսության ոլորտում որևէ, կրկնում եմ, որևէ արմատական բեկում առաջացնող փոփոխություն չի կատարվել։ Էլ չեմ խոսում տնտեսական հեղափոխության մասին, էլ չեմ խոսում նոր աշխատատեղեր ստեղծելու մասին, ես չեմ խոսում, որ ճամպրուկներով սպասում են, թե ոնց պետք է ներդրումներ բերեն։ Ես այդ բոլորը չեմ ուզում ասել, նույնիսկ կրկնում եմ, նույնիսկ բարեփոխումներ բացառությամբ հարկման ոլորտում 1-2 քայլի, սա պետք է ես ընդունեմ հարկային քաղաքականության մեջ, որևէ այլ քայլ, որը որ կարող էր առաջացնել ոլորտներում երկարաժամկետ կամ կարճաժամկետ հատվածում փոփոխություններ, մենք չենք արձանագրել։ Իմ մոտ ես տպավորությունը, որ վարչապետը մտածում էր, որ սա շատ հարմար առիթ է, նախկինում չարածը այս կորոնավիրուսի անվանդակ։ Եթե մենք ունենայինք կորոնավիրուսի դեմ պայքարի հարցում որոշակի դրական տեղաշարժեր, բայց կներեք, դա չունենք մենք։ Մենք կարող ենք առանց վերապահումների ասել, որ իշխանությունները կորոնավիրուսի դեմի պայքարը տապալեցին։ Կորոնավիրուսը յուրատեսակ թեստ էր բոլոր կառավարությունների համար, կառավարությունների պիտանելության կոնտեքստում, կառավարությունների ունակությունների կոնտեքստում, ոչ ստանդարտ պայմաններում, ոչ ստանդարտ որոշումներ կայացնելով հանրային կյանքը փրկել աղետից։ Արդյոք մենք կարող ենք ասել, որ Հայաստանի իշխանությունները այդ քննությունը բռնեցին։ Ես ասում եմ ոչ, ընդ որում ես չեմ ասում ոչ, թվերը, ցուցանիշները, որ կան, մենք այդ ցուցանիշներն ասում, որ ոչ, մենք չէ, որ միշտ ունենք հնարավորություն հարևան Վրաստանի հետ համեմատվելու։ Ես օրինակ երբևէ չեմ փորձի Հայաստանը համատել Իտալիայի հետ, Իսպանիայի հետ, թեպետ փորձում են դա անել։ Կներեք մեր ժողովրդական խոսքը, ասում ամեն ոչխարի ոտից են կախում։ Մենք մեր դարն ենք լացում։ Ու երբ որ ես տեսնեմ իմ կողքին հարևան, որին հաջողվեց, կներեք ինձ մոտ առաջանում է բնական նախանձ, ինչու մեզ մոտ պիտի չստացվեր։ Համաձայնեք, որ այս հարցադրումը այդքան էլ անիրավ չի։ Հայտարարեցին, պատերազմական իրավիճակ է, առաջին նախագահն էլ բանը վերցրել, սկսեց պաշտպանել, ասել, չէ կամանչում երևի այդ ամոթանքի մի բաժինն էլ ձերն էր, որտեղ դուք էիք քննադատում եւ շատ շատերը, որ այս ինչպիսի կառավարում է, ամբողջը գնում է ձախողում է մեզ մոտ, եւ մեկ էլ պատերազմական իրավիճակում մարդիկ գնում են հանգստանալու ժպիտը դեմքերին, չգիտեմ, եւ նաեւ պահանջ կա հրաժարականի։ Միանգամից հարցստամ, հա, պարոն Հարությունյան, տեսեք, ինչ որ մի պա ես ես հարցերել եմ կրկնել, ինչ որ մի պա էլի հասունացել էր, դա որ հնարավոր է պարոն Վանեցյանի ձերբակ ալեն, հետո դա մարեց ասելով, որ չի համարձակվում, վախենում է մոտենալ պարոն Վանեցյանին, որովհետև պարոն Վանեցյանը մեծ ինֆորմացիայի է տիրապետում։ Դու կարող ես հանկարծ եւ մեկ էլ հանկարծ պարոն Վանեցյանը կարող է այդ ամենը դնել սեղանին եւ հանրությունը իմանա, թե առաջին ամիսներին, օրինակ, որ այդ գործարարներին կանչում էիք, ինչ էիք պայմանավորվում, քանի միլիոն էիք վերցնում, այդ միլիոնների ինչ ուղղությամբ էիք գնում, որը գնում էր պարգեւ ավճար, որը գնում էր ձեր գրպան։ Եվ հնարավոր է նաեւ պարոն Թորոսյանի հարցում էլ այդպիսի բան կա, չի համարձակվում մոտենալ պարոն Թորոսյանին, որովհետեւ պարոն Թորոսյանն էլ ասենք կարող ասել, ես այսքան միլիոնի համար պատասխանատու եմ, այ մնացածը գնացեք հարցրեք Նիկոլ Փաշինյանին։ Ես գիտեմ միայն մի բան, այս իրավիճակի համար պատասխանատու եւ առողջապահության նախարարը եւ վարչապետը։
Սա ակնհայտ է։ Հիմա թող իրենք մտածեն։ Գիտեք, հրաժարական պահանջի ուղարկի ածտավ կա էլի, այսինքն թե չէ մեկը միևնույն է, բացի առողջապահության նախարարից, այս պատասխանատուն այս ամենի համար լինելու է նաև վարչապետը։ Սա պետք է շատ լավ հասկանանք։ Եվ կարծում եմ, որ հենց իր վարչապետի քաղաքական շահերից է բխում ձերբազատվել այն չհաջողված նախարարներից, որոնք իրենց գործունեությամբ իրիսկ ոտքի տակի հոն ենք։ Բայց տեսեք, դիմակների թեմա կա, այնտեղ ասում են մեկ կետից, Անժելա, բարեկամաս, Անժելա, բարեկամաս, մեկ առաջինը, նախ ես կուզենայի ուշադություն ձեր հրավիրել արտակարգ դրությունը պահպանելու անթակույտ ձգտման վրա։ Այո։ Վերջին հաշվով կորոնավիրուսի դեմ պայքարը հանգեց նրան, որ յուրաքանչյուրը պետք է դիմակ կրի։